Շնորհակալություն Մեծարգո վարչապետ, ազգային ժողովի Մեծարգո նախագահ։ Ելույթս բոլորովին այլ տրամաբանությամբ էի ուզում սկսել, սակայն Տիկին Գալստյանի ելույթը ստիպում է ինձ անդրադառնալ նաև մի շարք հարցերի, որոնք այստեղ հնչեցին, եւ առաջին հերթին կուզեի մեկ պարզ ճշմարտություն ասել։ Տիկին Գալստյան, լավ է, որ անդրադարձել եք ԳՄՍ ոլորտի բյուջետային տարբեր ծրագրերին եւ թվային ցուցանիշներին, բայց կարծում եմ առնվազն արժեր որոշակի տրամաբանություն, ընթացք, հաջորդականություն եւ թվային ցուցանիշների հետ կապված արդյունքային ցուցանիշներ դիտարկել, որոնք կարող էին էապես փոխել ձեր ելույթը, եւ կարող եմ իհարկե հասկանալ, ինչու դա չեք արել, ու փորձեմ նաեւ իմ խոսքում անդրադառնալ դրա բովանդակությանը, որովհետև հակառակ պարագայում հնչում էին վերնագրեր եւ թվեր, որոնցից որևէ բան հասկանալի չի։ Նախ եւ առաջ դպրոցներ եւ մանկապարտեզներ, 300 դպրոց, 500 մանկապարտեզ, ասում եք, ինչ ցուցանիշներ ունենք։ 122 մանկապարտեզներում մենք արդեն ավարտել ենք աշխատանքները։ Դրանք մանկապարտեզներ են, որոնց նկարները տեղադրված են, որտեղ գնում են հազարավոր երեխաներ, եւ այդ հազարավոր երեխաներից շատերը առաջին անգամ են հնարավորություն ստացել գնալ մանկապարտեզ, որովհետեւ այդ մանկապարտեզների մեծ մասը կառուցվել է գյուղերում, որտեղ երբևէ չի եղել նախադպրոցական հաստատություն, եւ այսօր այդ երեխաները ընդգրկված են կրթության մեջ։ Հետևաբար այդ աշխատանքը մեծ թափով գնում է, այս պահին 142 հաստատություն այս գործընթացի մեջ են, եւ մյուս տարվա ընթացքում մենք եւս 100-ում կավարտենք աշխատանքները։ 500 մանկապարտեզների ծրագիրը այդպիսով նույնիսկ կարող է ավելին լինել, քան մենք պլանավորել ենք, եւ այստեղ արդեն իսկ ընթացքը եւ դրա շարունակությունը ցույց է տալիս, որ հազարավոր երեխաներ արդեն շահառու են։ Դպրոցների մասով մենք աշխատանքներ ենք ավարտել արդեն 26 հաստատություններում, միջև տարեվերջ եւս 8-ում կավարտենք, եւ հաջորդ տարի 41 հաստատություններից, որոնք կլինեն ընթացքում, 21-ը կավարտենք հենց 24 թվականին։ Այստեղ նաեւ ընթացքում կլինեն 235 հաստատությունների շինարարության գործընթացներ, ու վստահեցնում եմ, որ ինչպես որ պլանավորված է, մենք այստեղ նույնպես բոլոր աշխատանքները իրականացնելու ենք պլանավորվածի նման, եւ այս տարի արդեն բացումները նոր դպրոցներում եղել են, եւ բազմաթիվ երեխաներ այդ նոր պայմաններում իրականացնում են իրենց կրթությունը։ Լաբորատորիաների մասով այս տարի արդեն Արմավիրի մարզի բոլոր դպրոցները ստացել են եւ միջև տարեվերջ կստանան լաբորատոր սարքավորումները։ Եկող տարվա պլաններում մի քանի մարզեր են միանգամից՝ Արագածոտնը, Արարատը, Կոտայքը, Գեղարքունիքը, Լորին եւ Շիրակը։ Այս մարզերի բոլոր դպրոցները կունենան բնագիտական առարկաների եւ տեղեկատվական տեխնոլոգիաների լաբորատորիաներ։ Գուցե սրանք հնչում են իբրև բառեր, բայց սրա հետևում այն նոր հնարավորություններն են, որոնք կուզեի ընդգծել արդեն ունեն նաև անկախ գնահատման արդյունքներ, որտեղ Տավուշում մենք արդեն իսկ ներդրել էինք նոր չափորոշիչը փորձնական կարգով, եւ այսօր ունենք անկախ գնահատման զեկույցը, որ առաջիկայում կհրապարակվի, որը ցույց է տալիս, որ չափորոշչի ներդրման գործընթացը այս պայմաններում եւ այս հնարավորությունների ստեղծմամբ ունեցել է մեր երեխաների կրթական արդյունքի ավելացում ավելի քան կես տարով։ Ես շատ պարզ բացատրեմ, ինչ է սա նշանակում։ Շատ լավ գիտեք, որ մեր կրթական արդյունքը, որ տարիների ընթացքում ձևավորվել էր, բերել էր մի իրավիճակի, որ մեր երեխաները սովորում են 12 տարի, բայց իրենց կրթական արդյունքը, որ ունենում են, կարող էին ստանալ ընդամենը 8 տարում։ Եվ սա այն ժամանակն էր, որ մենք դպրոցներում վերցնում ենք կրթության վատ որակի, վատ ուսուցիչների եւ վատ պայմանների արդյունքում, որը տարիների ընթացքում ձևավորված է, եւ դրա փոխարեն ոչինչ չենք տալիս։ Նոր չափորոշիչը ներդրվեց մեր երկրի ամենաբարդ ժամանակահատվածում, 21 թվականի փետրվարին, հետպատերազմյան իրավիճակում։ Փորձարկումը մենք սկսել ենք COVID-ի եւ հետպատերազմական իրավիճակում 2021-22 տարում, եւ ունենք այս արդյունքները, չնայած այդ բոլոր դժվարություններին։ Եվ կարելի էր միայն կարծել, թե ինչպիսին կլինեն արդյունքները, եթե տարիների բեռը եւ մեր աշխատանքի բոլոր խոչընդոտող գործոնները չլինեին այնպիսին, ինչպիսին եղել են։
Տիկին Գալստյան, դասագրքերի ոլորտում աղմուկը շատ է մի պարզ պատճառով, տարիների մոնոպոլիա է կոտրվել։ Մի դասագրքի համար մենք տարիներ շարունակ պետական բյուջեից մենակ տպագրությանը վճարել ենք 1044 դրամ։ Այս պահին դասագրքի ստեղծման, փորձաքննության, տպագրության համար այս տարվա արդյունքում վճարում ենք 741 դրամ։ Ինչի հետևանք է սա։ Սա հետևանք է նրա, որ դաշտը ազատականացվել է, հայտնվել են նոր մասնակիցներ, և մենք կարողացել ենք իրավիճակի փոփոխության հասնել։ Բովանդակության վրա կաշխատենք, անհոգեղեք, ամեն ինչ միանգամից չի լինում, 30 տարվա խնդիրները միանգամից չեն լուծվում, բայց այն, որ դրանք սկսել են լուծվել և կրթության ոլորտում արդեն կան արդյունքները, ավելի քան ակնհայտ է։ Միայն հանրակրթությունը չի, բարձրագույն կրթության ոլորտը նշեցիք, ես ձեր փոխարեն չէի խոսի բուհերի կուսակցական ացվածության, քաղաքական ացվածության և մնացած խնդիրներից, կլռեի ուղղակի այդ մասին։ Ես ինքս դասախոս եմ եղել տարիներ շարունակ և իմ վրա եմ զգացել այն բոլոր խնդիրները, որ ունեցել է կրթական համակարգում ներգրավված անձը, այդ թվում քաղաքական հետապնդման իմաստով։ Այս պահին պիտի խնդրեմ, ոչ հիմա, այլ այն պահին, երբ որ ձեզ հարմար կլինի, որտեղ այս պահին հնարավորություն չկա հարցը պատասխանի, մի օրինակ բերել, մի օրինակ, ու դուք դա չեք կարողանա բերել խորհրդի որևէ կուսակցական ասվածության ու քաղաքականության, որևէ բուհի առաջ դրված չի քաղաքական խնդիր և որևէ բուհ, որևէ ձևով ներգրավված չի, որևէ հարցերում։ Ես սա պնդում եմ ամենայն հետևողականությամբ և ես հավաստիացնում եմ, որ բուհում մեր բոլոր աշխատանքները ուղված են միայն նրան, որ մենք թույլ չտանք այդ գործունեությունը այլ կուսակցությունների և այլ խմբերի կողմից։ Հիմա ինչ վերաբերում է ուսուցիչների աշխատավարձին և կամավոր ատեստավորման գործընթացին։ Մենք արդեն ունենք այս պահին ավելի քան 5000 ուսուցիչներ, ավելի քան 5000 ուսուցիչներ, որոնք ունեն աշխատավարձի բարձրացում և հավելավճարի ստացման հնարավորություն։ Եվ այս ուսուցիչների թիվը գնալով միայն ավելանալու է, որտեղ մենք նաև կամավոր ատեստավորման կարգում նախաձեռնել ենք փոփոխություններ, որով նաև 60-ից 69% հավաքած և ատեստավորված համարվող ուսուցիչները նույնպես պետք է ունենան բարձրացում, բայց մենք այս տարվանից սկսել ենք նաև հավելավճարի նոր ծրագրեր։ Դրանք վերաբերվում են բնագիտական առարկաների ուսուցիչներին, որոնք 25% հավելավճարի հնարավորություն են ստացել սեպտեմբերից սկսած և վերաբերում են նաև գյուղական փոքր դպրոցների ուսուցիչներին, որոնք որ բոլոր առարկաների գծով կստանան իրենց պակասող դրույքաչափի հավելավճարը մինչև 50%-ի չափով։ Եվ սա բերել է նրան, որ օրինակ այսօր մեր որևէ գյուղում այս պահին իր մասնագիտության ընտրության մասին մտածող ավակ դասարանների սովորողը կարող է ընտրել ուսուցչի մասնագիտությունը, ինչու, որովհետև տեսնում է, որ հենց այս պահին, եթե ինքը անցնի այդ ճանապարհը, ապա իր գյուղի դպրոցում ունենալու է արժանապատիվ աշխատանքի ու աշխատավարձի հնարավորություն, մինչև 315,000 դրամ այն պարագայում, երբ որ կամավոր ատեստավորում չանցնի և էլ ավելին, եթե անցնի։ Եվ սա իրականանալու է հենց այն հավելավճարների ծրագրերի միջոցով, որը նշեցի։ Եվ ինչու է ընտրելու այդ ճանապարը, որովհետև մենք նաև բուհական համակարգում սեպտեմբերից ներդրել ենք կրթաթոշակի նոր ծրագիրը, որով մանկավարժական ուղղություններով բնագիտական ծրագրերով սովորողները առնվազն 70,000 դրամ կրթաթոշակ են ստանում։ Ու սա արդեն բերել է նրան, որ մենք ավելի քան կրկնապատկել ենք մագիստրատուրայում սովորող և այս ուղություններով որակավորում ստանալ պատրաստվող սովորողների թիվը։ Հեշտ է տոկոսներ բերել, երբ որ չես խոսում բովանդակությունից։ Բովանդակությունը խոսում է թվերի և նաև ցուցանիշների տեսանկյունից։ Մենք բազմաթիվ աշխատանքներ ենք արել մշակույթի ոլորտում և ես ուզում եմ, որպեսզի այդ աշխատանքների մասին շատ ավելի հստակ ու պարզ խոսեմ։ 24 թվականի համար հուշարձանների վերականգնման համար նախատեսված է 1,159,000,000 դրամ։ Սա ավելի քան կրկնակի, ավելի է քան 23 թվականին։ 13 հուշարձաններ ամրակայվելու և վերանորոգվելու են, 9 հուշարձանների համար սկսվելու է համապատասխան փաստաթղթերի մշակումը, պեղումները։ Մենք
Նախորդ շաբաթ կառավարության նիստով հաստատել ենք մշակույթի զարգացման և պահպանման ռազմավարությունը։ Ռազմավարական այն փաստաթուղթը, որը բազմաթիվ հարցերի պատասխաններն է տալիս։ Ոլորտում ներդրվել է ֆինանսավորման նոր մոդելը, որը աշխատավարձերի բարձրացման էական հնարավորություններ է ընձեռում թատերահամերգային կազմակերպությունների համար։ Նախատեսվել է եւ 24 թվականի բյուջեով արդեն պլանավորված է մշակույթի զարգացման հիմնադրամի ստեղծումը, որը թանգարանների կառավարման եւ ոլորտում թե որակի եւ թե արդյունավետության բարձրացման ամենակարևոր գործիքներից է լինելու։ Արդեն իսկ սկսված են միասնական էլեկտրոնային տոմսային համակարգի ներդրման աշխատանքները, որը կգործի եկող տարվանից։ Բազմաթիվ են աշխատանքները, սպորտին չանդրադարձակ, ավելի քան 400 մեդալ ունենք և ոլորտում բազմաթիվ են թե կապիտալ ծախսերը, թե դրամական խրախուսումների աշխատանքները, և դրանք ունենում են այն արդյունքը, որ մենք կարող ենք բոլորս տեսնել։ Դե իսկ միջազգային խոշոր մրցաշարերի անցկացման առումով այս տարի մեր երկիրը հյուրընկալել է Եվրոպայի ծանրամարտի առաջնությունը, օրերս ավարտվեց սամբոյի աշխարհի առաջնությունը, հաջորդ շաբաթ կսկսենք բրոնզկամարտի պատանիների աշխարհի առաջնությունը, և սա վկայում է մի բանի մասին՝ մեր երկրի ինստիտուցիոնալ կարողությունների հզորացման և նմանատիպ խոշոր միջոցառումներ կազմակերպելու, հյուրընկալելու և ամենաբարձր մակարդակով անցկացնելու հնարավորության մասին։ Շնորհակալություն։